Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հարավարևմտյան տաքոթային հոսանքների ներթափանցման արդյունքում օդի ջերմաստիճանի բարձրացումը հանրապետությունում կշարունակվի մինչև հուլիսի 15-ը ներառյալ։ Այդ օրը հանրապետության հովտային գոտիներում, այդ թվում նաև մայրաքաղաքում ջերմաստիճանը կհասնի մինչև 37 աստիճանի, որից հետո օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի։ Հուլիսի 14-ին մեր երկիրը կշարունակի գտնվել հարավարևմտյան տաքոթային հոսանքների ազդեցության գոտում, որոնց ազդեցությունը Հայաստանում կպահպանվի մինչև հուլիսի 15-ը ներառյալ, որից հետո դրան կնահանջեն հարավ իրենց տեղը զիջելով հյուսիս-արևելքից ներթափանցող սառը օդային հոսանքներին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության տարածքում անպամացության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, առաջիկա օրվա ընթացքում բոլոր մարզերում սպասվում է առանձնատեղումների եղանակ և օդի ջերմաստիճանի բարձրացում ևս 2-3 աստիճանով։ Շիրակում օրը կանցնի առանձնատեղումների, գիշերը մարզում սպասվում է 6-10, ցերեկը 24-27 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Կոտայքի մարզում։ Լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 6-11, ցերեկը 22-26, նախալեռնային հատվածներում գիշերը 16-18, ցերեկը 30-32 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում տեղումներ չեն լինի, գիշերը այստեղ կանխատեսվում է 8-12, ցերեկը 21-24 աստիճան տաքություն։ Կայուն եղանակը պահպանվում է նաև Լոռի Տավուշ հատվածում։ Լոռիում գիշերը սպասվում է 7-12, ցերեկը 23-26 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը պետք է սպասել 12-16, ցերեկը 26-29 աստիճան տաքություն։ Արագած օդի լեռնային գոտիներում այսօր գիշեր կանխատեսվում է 5-10, ցերեկը 22-24, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 15-18, ցերեկը 29-34 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում կպահպանվի և առանձնատեղումների եղանակը և օդի ջերմաստիճանի բարձրացումը։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 17-20, ցերեկը 34-36, Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 15-17, ցերեկը 33-35 աստիճան տաքություն։ Վայոցձորի լեռնային գոտիներում այսօր գիշերը սպասվում է 10-12, ցերեկը 23-25, նախալեռնային հատվածներում գիշերը 17-19, ցերեկը 34-36 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում տեղումներ չեն սպասվում, հովտային գոտում գիշերը սպասվում է 19-22, ցերեկը 28-30, նախալեռնային հատվածներում գիշերը 11-13, ցերեկը 22-25 աստիճան տաքություն։ Եվ Լեռնային Ղարաբաղում այսօր գիշերը պետք է սպասել 16-20, ցերեկը 28-33 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է պարզ երկինք առանձնատեղումների եղանակ, գիշերային ժամերին մայրաքաղաքում պետք է սպասել 15-17, ցերեկը 33-35 աստիճան տաքություն։ Սրանք են եղանակային վերջին վերլուծությունները և կանխատեսումները։ Կհանդիպենք վաղը։